ինձ թվում է, հա, տրամաբանական ձևով առաջի հերթին պետք է մտածենք, պայմաններ ստեղծենք, որ դիաձերծման ժամանակ եւ ոչ միայն մեր բուժ աշխատողները պահպանված են 100%-ով։ Սրա մասին պետք է հիմա, այս պետք է քննարկենք։ Հիմա նայեք, եթե տրամաբանությունը բանանենք, շարունակենք, ապա քանի որ վտանգավոր է, ուրեմն բուժ աշխատողը չպետք է մոտենա ոչ միայն կներեք դիակին, այլ նաև հիվանդին։ Նայեք, ես կապի մեջ եմ Իսրայելի իմ գործընկերների հետ եւ Ֆրանսիայի հակառակը։ Նրանք փորձում են իմանան, ինչից է մահացել մարդը։ Հա դուք ճիշտ համաձայն եմ ձեզ հետ, դուք ասում եք, վիրուսից չեն մահանում, վիրուսը ստեղծում է այդպիսի կյանքի հետ անհամատեղելի պայմաններ, որոնք բերում են մահի, բայց չիմանաք այս մարդը ինչից է մահացել, կարող է ենթենք դիաբետ ուներ կամ իշեմիան ուներ եւ նրա համար մահացավ, եւ մենք օգտագործենք այս տեղեկությունը մյուսներին փրկելու համար, պատասխանեք, ես շարունակեմ։ Շնորհակալություն հարցի համար, նշեմ, որ մեր նախարարությունը արդեն իսկ ձեռնարկում է քայլեր ձեր կողմից մատնան նշված անվտանգության բոլոր պահանջներին բավարարող դիահերձարան ունենալու համար, բայց այս պահին մենք դեռ չունենք նման հզորություններ, նման դիահերձարան, որը կպաշտպանի և անձանց, ովքեր որ այնտեղ պետք է որոշակի գործողություններ կատարեն, և նաև դրա կներեք, բայց այլ հետևանքներից, դրանք ջրի աղտոտման եւ այլն մի շարք պայմաններ կան, որ պիտի ապահովեն, որպեսզի անվտանգությունը ուրեմն վստահ լինենք, որ ապահոված է։ Դուք նշեցիք, որ եթե այդպես է, ուրեմն բժիշկներն էլ պետք է չմոտենան, որովհետեւ վարակելության խնդիրը կա, բայց այստեղ մենք ունենք մի կողմից ունենք մարդու կյանքը փրկելու եւ բժշկի մասնագիտական պարտականությունները կատարելու, եւ այո, այդ ռիսկը նրա պարտականությունները կատարելիս նա միշտ էլ կրում է, բայց այս դեպքում մենք չունենք նժարում դրված մի այնպիսի արժեք, որը որ մեզ այս պահին թույլ տա վտանգի ենթարկելու հերձուններ իրականացնող անձնակազմի եւ այլոց կյանքը։ Դուք ճիշտ եք, որ ուրեմն վիրուսի, այո, հենց վիրուսը ինքը չի մահվան պատճառը, եւ բժիշկների կողմից մահվան պատճառը հստակ նրա էպիկրիզի մեջ նշվում է եւ տրվում է, թե մարդը ի վերջո այդ կյանքի հետ անհամատեղելի որ իրավիճակը, որ խնդիրն է, որ հանգեցրել է մահվան։ Այսինքն մենք ունենում ենք բժիշկի եզրակացությունը, ինչը հետո այո, կարող է հաստատվել կամ ժխտվել հերձման արդյունքում, բայց նորից եմ կրկնում, այս պահին նժարի վրա դնելով անվտանգությունը վարակի կանխարգելման կարևորությունը, մենք գտնում ենք, որ սա անհրաժեշտ է, միջոցառում է եւ լիարժեքորեն ուրեմն մտնում է այն միջազգային փորձի տրամաբանության մեջ, ինչ որ ներկայումս շատ ու շատ երկրներ հետևում են։ Շնորհակալություն։ Արձագանք։ Այո, իմ տվյալներով հակառակը Չինաստանում, հակառակը Չինաստանի փորձը դիազերծման օգտագործում են մյուս եվրոպական երկրները եւ որոշ հաջողություններին են հասել։ Նայեք, մենք ես ուզում եմ, որ մենք չունենանք այդպիսի ոչ մասնագիտական մոտեցում, նույնիսկ մասնագետների մոտ կամ ոչ մասնագետների բնակության մոտ, այսինքն այդպես, մարդը հիվանդեր կորոնավիրուսով, ինչից մահացավ, կորոնավիրուսից։ Վերջ։ Հիշում եք, մենք մի դեպք եք ունեցել, ցավոք հա, մահացած, բայց հետո պարզվեց, որ կորոնավիրուսի հետ որևէ կապ չուներ։ Բավ ինչպես եք իմանալու։ Այսինքն մենք երևի ես ենթադրում եմ դիազերծման հետևանքով մենք իմացել ենք, որ այն մարդը, որը մահացել է, որևէ կապ չուներ կորոնավիրուսի հետ, ուղղակի մահացել է այլ խնդիրների պատճառով։ Եվ փաստորեն իմ կարծիքով կներեք, կարող եք ասեք ոչ մասնագիտական կարծիք, բայց ինձ թվում է, որ մենք զրկում ենք մեզ եւ մասնագետներին իմանալու հստակ մահվան պատճառը։ Շնորհակալություն։ Նշեմ, որ ես խոսում եմ արդեն իսկ հաստատված դեպքերի մասին, այսինքն մինչև մահը պետք է հաստատված լինի, որ տվյալ անձը
ունի այս հիվանդությունը, կորոնավիրուսով վարակված է, ձեր նշած դեպքը նրա կյանքի օրոք որևէ թեստավորում կամ որևէ այլ ձևով չէր հաստատվել նրա վիրուսով վարակված լինելու կամ չլինելու հարցը, բայց մահվանից հետո արվել էր հետազոտություն, պարզելու, որ արդյոք հնարավոր է եղել է կորոնավիրուսով հիվանդ, թե ոչ, պարզվեց, որ ոչ։ Հիմա նշեմ, որ նույն Չինաստանում, նույն Իսպանիայում, Իտալիայում, ես ձեզ վստահեցնում եմ, որ առաջի, գուցե առաջի մի քանի դեռ մահվան դեպքերում արվում էին հերձումներ, բայց ներկայումս չեն արվում հերձումներ, և դուք գիտեք, որ նրանք օգտվում են նաև դիակիզարանների, ուրեմն ծառայություններից, և ուրեմն անգամ հուղարկավորություն չի արվում, այլ գնում է ուղղակի դիակիզարան։